Հայաստանի Հանրապետությունը համայն Վրաստանի կաթողիկոս պատրիարքի հուղարկավորությանը կմասնակցի ամենաբարձր մակարդակով։ Փաշինյանը ցավակցել է Կոբախիձեին։ Սահմանադրության փոփոխությունն արտաքին որևէ ուժի հետ չենք քննարկել, չենք քննարկում և չենք քննարկելու։ Փաշինյան։ Վաշինգտոնյան գագաթնաժողովը Երևանին և Բաքվին հնարավորություն է տվել կնքելու երկարաժամկետ խաղաղության համաձայնագիր։ Միացյալ Նահանգների հետախուզության զեկույց։ Հայաստանը միակ երկիրն է աշխարհում, որը վիզաների ազատականացման ընթացիկ երկխոսություն ունի Եվրամիության հետ՝ ԿՕՍ։ Իրանն ու Իսրայելը փոխադարձ հարվածներ են հասցրել։ Ռուսաստանի և Ուկրաինայի միջև բանակցություններում այժմ դադար է՝ Պեսկով։ Կիևն ինտենսիվացրել է ԱԹՍ-ներով հարվածները գազի մատակարարում ապահովող Կրասնոդարի երկրամասի կոմպրեսորային կայաններին՝ Պեսկով։ Մասկատում տեղի է ունեցել Օմանում Հայաստանի դեսպանության պաշտոնական բացումը։